Կապիր ամրագոտին և պին բռնվիր։ Կայծակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Հաջարաբեց.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ 24 TV-ի եթերում հարցազրույցն է, այսօրվա մեր հյուրը Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն է։ Շնորհակալ ենք, որ հյուրն կալվել է մեր տաղավարում։ Սահմանադրական դատարանի համար կառավարությունը նոր տեխնացու է առաջադրել, Վահե Ավետիսյան։ Ինչ է ասում այս անունը ձեզ։ Ճիշտ ասած, դեռ ոչինչ, վստահաբար նա կգա հանդիպելու խմբակցությունների հետ, կներկայացնի իրեն իր տեսլական իրանելիքները սահմանադրական դատարանում։ Բայց հաշվի առնելով, որ ամբողջ պրոցեսը սահմանադրական դատարանում դատավորների փոփոխության հակասահմանադրականը, ես այդ ամբողջ պրոցեսում ենք մենք խնդիր տեսնում եւ բայց կոնկրետ անձին դեռևս ոչ առիթ չենք ունեցել խմբակցությունում քննարկելու, ժամանակը կգա կխոսենք այդ մասին։ Իմ քայլը խմբակցությունը այսօր հանդիպում ուներ նշալ անձի հետ եւ տարակարծությունները, տարբեր կարծիքները, մեկնաբանությունները պակաս չկա։ Շփվում գուցե առնչություն եք ունեցել, շփվել եք։ Ճիշտն ասած, ոչ, ես իրավաբան չեմ, իրավաբանական այդպես հանրույթի հետ շատ քիչ շփումներ եմ ունենում դրվագային, այսպես ասած։ Իսկ խմբակցությունով ընդհանուր քննարկել դեռ չենք հասցել։ Ինչ վերաբերվում է իմ քալին, իրենց առաջադրած, այսպես ասեմ, իրենց կառավարության առաջադրած տեխնացումը շատ տարօրինակ կլինի, որ իրենց մի մասը դեմ լինի տեխնացուին, բայց հաշվի առնելով այն խառնաշփոթը, որ տիրում է իշխանության, չի բացառվում նաև, որ այդպիսի սցենարը գրի։ Կարծես կա հենց այդպիսի տրամադրվածություն, երբ տարբեր կարծիքներ ունեն, անգամ այսօր մամուլը գրել էր, որ հենց Վահե Գրիգորյանն ինքն է դեմ, որ նա լինի ՍԴ-ում։ Գիտեք, Վահե Գրիգորյանը վաղուց մի ամբողջ խմբակցության իշխանական իրեն պատանդ է սարքել սահմանադրական դատարանում, իրեն իր մանկական կապրիզները, այսպես ասենք, կյանքի կոչելու համար։ Ես հուսով եմ, որ հերթական անգամ Վահե Գրիգորյանին չի հաջողվի իշխանական մեծամասնությանը դարձնել իր գերին, բայց ինչպես կքննարկեն, ինչ կքվյարկեն, բան այդ մեծ հաշվով իրենց գործն է եւ մենք այստեղ անելիք չունենք։ Դուք նույնպես այն համոզմանն եք, որ սահմանադրական դատարանում նոր է սկսվել ճգնաժամը կամ չի ավարտվել։ Այդ մասին կարծես մենք հենց այն օրը խոսեցինք, երբ ուժի մեջ մտավ համապատասխան նախագիծը իշխանության եւ այո, նրանք հասան իրենց նպատակին, վերջապես ստեղծեցին ճգնաժամ սահմանադրական դատարանում եւ մինչեւ օրս սահմանադրական դատարանը փաստորեն չի կարողանում գործել։ Այսօր մամուլում տեղեկություն տարածվեց եւ դատախազությունն էլ չհերքեց, որ Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ հետախուզումը Ռուսաստանի Դաշնությունը դադարեցնում է։ Ինչի մասին է սա խոսում։ Հո, չեմ կարող ասել ճիշտն ասած, բայց միանշանակ դա կարող է լինել քաղաքական որոշում։ Չգիտեմ, սպասենք, տեսնենք հետագա զարգացումները ինչ կլինեն։ Ամեն դեպքում ամբողջ process-ները Ռուբեն Հայրապետյանի հետ կապված բավականին խնդրահարույց են, տարօրինակ են եւ շարունակում են այդպես մնալ։ Այս պահին ինչ ասեմ, իշխանությունը միշտ է հայտարարում, որ գնալու է միջև վերջ, նախկիններին մոսկվաներից լինի, ամերիկաներից լինի, բռնելու է եւ բերելու է։ Այո, փռելու են ասֆալտին, բերելու են, բայց ցավոք ոչ մի նման դեպք մենք չենք տեսել, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի ամենա այսպես ողերի հակառակորդը, եթե կարելի անվանել, Ռոբերտ Քոչյանի 2 տարի է դատում են չեն կարողանում դատել։ Մեծամասամբ այդ օլիգարխներին ում դեմ պայքար էր հայտարարել Նիկոլ Փաշինյանը, թույլ տվեցին երկրից հեռանալ եւ նոր միայն սկսեցին ինչ-որ լուրջ հետախոզում իրականացնել։ Չգիտեմ, ես արդեն նույնիսկ չեմ զարմանում այն բոլոր բաստողումների վրա, որ նրանք անում են եւ այն բոլոր ստերի վրա, որ հերթով բացահայտվում, այսինքն խոստանում են այլ բան, այլ բանը խոստանալով գալիս են իշխանության ու հետո մոռանում են այդ ամենի մասին։ Թերևս ամենա մեծ եւ ուժեղ ձևով հիմա Գագիկ Ծառուկյանի հետևից են անկել եւ կարծես թե սա ավելի շատ քաղաքական աստառ ունի, քան իրական քրեական։ Իսկ այն բոլոր հանրապետական այդ հայտնի դեմքերի, ումից քաղաքացիները սպասում են եւ ում հետախուզման մասին նաեւ խոստանում է Փաշինյան, երբ անում էր հեղափոխություն, երբ հետո գալիս էր իշխանության, այդ ամենի մասին նրանք արդեն իսկ մոռացել են։ Ռոբերտ Քոչյանի մասին նշեցիք, որ 2 տարի է գործը քննվում է, վստահաբար հարցազրույցը ինչ որ մասեր դրվագային նայած կլինեք։ Իհարկե այդ
պատասխանատվությունը ձեզ վրա չէ որպես ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ ամեն դեպքում ինչ կարծիք ունեք նրա բարձրաձայնումների մասին այո եկեք սկսենք այնտեղից որ ինչու է Ռոբերտ Քոչարյանը դարձել քաղաքական կերպար հա հիմա ամբողջ հանրությունը ամբողջ երկիրը նստել նայում է Ռոբերտ Քոչարյանի հարցազրույց ինչու այդպես ստացվեց մինչև հեղափոխությունը որևէ մեկը նույնիսկ չէր հիշում Ռոբերտ Քոչարյանի մասին այս երկու տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանին հաջողվեց մի բան սարքել մեծ ինչ որ կերպար Ռոբերտ Քոչարյանից մարդուց ով արդեն քաղաքական դաշտում անելիք չուներ քաղաքական դաշտում որևէ կշիռ չուներ զրոյին մոտ է նրա կշիռը բայց հանկարծ նա դարավ արդեն լուրջ կշռով քաղաքական գործիչ եւ դա միայն Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմի ապիկարության շնորհիվ նրանք սարքեցին այո միգուցե անձի հերոս միգուցե հերոս ոմանց համար Ռոբերտ Քոչարյանին բայց նրանք դա արեցին եւ նրանք վերադարձրեցին Ռոբերտ Քոչարյանին քաղաքական դաշտ եւ այն բոլոր տեքստերը որով խոսում է Ռոբերտ Քոչարյանը դրանց մի մասը կարելի ասել կրկնում էր այն քննադատությունները որ վերջի ամիսներին հատկապես համավարակի դեմ պայքարի շրջանակներում ենք արդեն վաղուց հնչեցնում ենք իշխանության հասցեին իսկ մյուս մասը ուղղակի զավեշտալի էր որովհետեւ խոսել օրինակ երբ Ռոբերտ Քոչարյանը խոսում է ոստիկանության կողմից բռնությունների մասին, կոռուպցիայի մասին կամ նման ինչ որ երևույթների մասին, ինչ որ չգիտեմ, երբ մարդնավաճառը խոսա, չգիտեմ, կուսությունից եւ նման բաներից, հա, տարօրինակ զգացումներ էին առաջացնում, այսպես ասեմ, բայց մենք հասանք նրան, Նիկոլ Փաշինյանը մեր երկրի իրավիճակը, քաղաքական իրավիճակը հասցրեց այնտեղ, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է խոսալ այդպիսի բաներից։ Ինչու՞։ Իրապիկարության շնորհիվ ոլորտ իշխանություններին ունենալ նման դիմադիր ես կարծում եմ ոչ համենայն դեպս դա ենթադրում եմ այնչեր ինչ իրենք ուզում էին բայց հերթական իրենց ապաշնորությունն է հա երբ իրենք ինչպես համանդրական դատարանի պարագայում այնտեղ կա խնդիր պիտի լուծենք հասան այնտեղ որ այնտեղ ստեղծեցին են խնդիրը որի մասին խոսում էին հիմա Ռոբերտ Քոչարյանին պիտի բռնենք հասան այնտեղ որ Ռոբերտ Քոչարյանը դարավ լուրջ քաղաքական կշռով կերպար ու մի գուցե վաղը միսորել իրենց հենց իշխանության կատարած սխալների պատճառով մարդու իրավունքները եվրոպական դատարանում արդարացված գա եւ ասի ես քաղաքական հալածյալ եմ հասկանու՞մ եք քաղաքական հալածյալ սարքեցին Ռոբերտ Քոչարյան իրապես հրեշից ու ժամանակ բազմաթիվ այսպես հենց նույն օլիգարխական համակարգի սկիզբը դրվեց եւ այլն բայց արի ուտես որ Նիկոլ Փաշինյանին հաջողվեց Ռոբերտ Քոչարյանից կրկին սարքել են քաղաքական գործիչը ու լսում են ու քաղաքացիները հերոստատիցով նայում են ցավոք դա նրան հաջողվեց իդեպ նա հենց խոսում է իշխանապողությունից ասելով որ ինչպես մարտիկ 2018-ին փողոց փակեցին միգուցե որոշ ժամանակ անց նույն սցենարը գործի գիտեք հին իշխանության ներկայացուցիչների մոտ այս նույն իլյուզիան կա անընդհատ այս նույն չգիտեմ պատրանքները կան իրականությունից կտրվածը կա նրանք ուղղակի չեն հասկանում ինչու տեղի ունեցավ 2018 թվականին նրանք չեն հասկանում չեն ընդունում իրենց բաստողումները տարիներ շարունակ նույն որ Ռոբերտ Քոչարյանի թիկնազորը կարող է սրճանում ինչ-որ մեկին ծեծելով սպանել ու մնալ անպատիժ, հա, նրանք չեն հասկանում, որ այս ամեն ինչն էր, որ բերեց հասցրեց այնտեղ, որ Նիկոլ Փաշինյանը կարողացավ գալ իշխանության հեղափոխության միջոցով, որ մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ ազգ նույնիսկ Սփյուռքում նշում էր այն օրը, երբ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, շամպայն էին անում, խորոված էին անում մարդիկ, հա, նրանք չեն հասկանում ինչպես հասան այնտեղ, եւ Հիմա երբ նրանք փորձում են խոսել ժողովրդի անունից, փորձում են խոսել ժողովրդական ինչ-որ հույզերի մասին, նրանք չգիտեն ինչ է ժողովուրդը, չգիտեն ինչ է մտածում ժողովուրդը։ Հենց նույն երբ Ռոբերտ Քոչարյանը խոսում է ստի մասին, խափելու մասին, եկենք հիշենք, հա ինչպես նա եկավ իշխանության։ Նա եկավ իշխանության կրկին այն ժամանակ, ինչ որ պես հերոսի փրկիչի կարգավիճակով, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը հողհանձնողի այդպես իր ծրագրերով հերացվեց իշխանությունից եկավ Ռոբերտ Քոչարյանը կարծես այսպես ուժեղ տղա համենայն դեպս այդ թվերին այդպես է ներկայացնում որ հեսա երկիրը կարգի է բերելու ինչ տեղի ունեցավ նա սերտաճեց այդ օլիգարխական համակարգի հետ ստեղծեց դրանք ստեղծեց մենաշնորները ոլորտները բաժանեց ըստ իր մերձավորների Պողոսը ներկրում է սա Պետրոսը արտահանում է նա եւ այլն ու հիմա նա կարծես ինչ որ այլ բաներից է խոսում բայց կրկնենք հա հնարին վերադարձ անհնար է ուղղակի ես կարծում եմ ես վստահ եմ որովհետև մեր քաղաքացիներ ինչքան էլ դժգոհ լինեն Նիկոլ Փաշինյանից նրանք երբևէ չեն ցանկանալու ընտրել Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան բայց ինչու են
Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ նրանք այսքան ակտիվացել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը նրանց սարքեց գործոն, որովհետեւ ամեն անգամ նրանք քննադատելիս, երբ Նիկոլ Փաշինյանին քննադատում են, երբ ինչ որ բանից բողոքում են, նա ինչ է ասում Հարությանը, ասում է՝ «Սելի քաղաքացիներ, այո, դուք ճիշտ եք, բայց կա երկու տարբերակ. Կամ ես մնում եմ ու իմ ապաշնոր թիմով շարունակում եմ որոշ ոլորտներ փչացնել, որոշ ոլորտներ ապականել, բայց ցենց ինչ որ մի կերպ յոլա գնանք, կամ հետ են գալիս հին ուժերը, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, այնտեղ էլ ինչ որ տենց օլիգարխների անուններ տալով, ու նաև քանի որ այդ ժողովրդի մեծ մասը նախկինում հանրապետական էին, հետո հենց իշխանապողցին եղավ, մի անգամից թռան այս ճամբարից մյուս ճամբար, նրանք նաև հաշվի հարդարից վախենալով պատրաստ են ամեն ինչ անել, որպեսզի հանկարծ հները չկան։ Բայց ինչու է սխաղարվում, որովհետև Նիկոլ Փաշինյանը գիտի, որ ժողովուրդը, այո, մի մասը չի սիրում, մի մասը վախենում է հներից։ Իսկ եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը ասեր, եւ մեր ամբողջ կռիվը այս ընթացքում ի՞նչ է, որ լուսավորն է Նիկոլ Փաշինյանի այլ ընտրանքը, հասարակության զգալի մասը միգուցե ասեր, իսկ ինչու ոչ։ Որովհետև լուսավորը չունի թալանչիներ, երբեք չի եղել որևէ կառավարության մաս, բացի հետհեղափոխական անցումային շրջանի կառավարությունից, որևէ կերպ որևէ վնաս չի հասցել Հայաստանի Հանրապետությանը եւ ունի պրոֆեսիոնալների թիմ, որոնք այո կարող են կառավարել երկիրը եւ այս ճգնաժամային վիճակից դուրս հանել։ Եվ Նիկոլ Փաշինյանը վախենում է դրանից։ Եվ դրա համար Նիկոլ Փաշինյանը ամեն օր ուժեղացնում է Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ նման այլ գործիչների, որովհետեւ այդ տարբերակը նրա կարծիքով շատ ավելի անցանկալի է հանրության համար, ժողովրդի մեծ ամասնության համար, քան այն ամեն ապաշնորությունը, որոնք իրենք այսօր անում։ Ես երբ ասացի, որ Փաշինյանին եւ նրա թիմին գուցե ձեռը տալիս նման իշխանություն ունենալը, հենց դա նկատի ունեի։ Մյուս ուժերին երկրորդ պլանում ըղելու հանգամանքը։ Հա, այս տեսանկյունից այո, այս տեսանկյունից այո, որովհետեւ կրկին իրեն հաջողվելու է ցավի սպիտակի բաժանումը անել, ինչը բացի երկիրը պարակտելուց, հասարակությանը մի միանձ դեմ լարելուց այլ բան այլտեղ չի տանում։ Եվ սա շատ լուրջ վտանգներով է հղի իրականում։ Ես միշտ մտածել եմ, որ Հայաստանում բացառվում է երբևէ, որ մենք ունենանք քաղաքացիական պատերազմ, որովհետև այո, մենք կարող ենք քաղաքականապես իրար հետ համաձայն չլինել, տարբեր թիմերի հարել, միմյանց նույնիսկ չսիրել, բայց ատելություն երբեք չի եղել։ Մինչև հեղափոխությունը երբեք այդ ատելությունը չի եղել։ Հեղափոխության ընթացքում այդ գործող իշխանության նկատմամբ ատելության պիկով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության եւ ցավոք սրտի դրանից հետո կար մեծ հնարավորություն այդ ամբողջ էներգիան ատելությունից վերածել կառուցման էներգիայի։ Բայց նա դա չարեց, որովհետև կառուցելու համար այլ էներգիա է պետք, կառուցելու համար այլ հատկանիշներ են պետք, բայց Փաշինյանը կարողանում է լավ քանդել եւ նա շարունակում է մինչեւ այսօր քանդել, ոլորտալ ոլորտա կարող ենք հատ-հատ թվարկել։ Եվ այդ ատելության էներգիան էլ շարունակում է մնալ ատելության էներգիա եւ այնքան բևեռացված է դարձել այսօր հասարակությունը, որ մեր այս վերջին օրերին նույնիսկ մարզային այցելությունների ընթացքում մենք տեսնում ենք, ինչպես են քաղաքացիները պատրաստ իրար նույնիսկ հարվածել զուտ քաղաքական ֆոնի վրա, իրար հայհոյում են ժամանակ առ ժամանակ զուտ քաղաքական ֆոնի վրա։ Ես այդպիսի բան չեմ հիշում։ Մենք երբ Լուսավոր Հայաստան ստեղծում ենք 15 թվականին, սկսեցինք մեր գործողությունները հենց լսումների շրջայցից, ամբողջ Հայաստանը զբոսնեցինք, քաղաքացիների հետ զրուցեցինք, պատմեցինք մեր մասին եւ այո, քաղաքացիները դժգոհ էին, կան ցենս մոլի հանրապետականներ, կային մոլի ինդիմադիրներ, բայց այս աստիճան լարվածություն քաղաքացիների մեջ, որը հասնում է ընդհուպ մինչև միջանձնյա հարաբերություններ պարզելու, երբեք չէր եղել։ Սա կարելի է Նիկոլ Փաշինյանի եւս մեկ ձեռքբերում համարել։ Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքացիների միմյանց նկատմամբ այսքան ատելության մթնոլորտը ու չհասած մնացած ոլորտներում համապատասխան։ Իդեպ Ուլիսյան լարված օրերին հայ-ադրբեջանական սահմանին բոլորը միաբերան պնդում էին, որ Սևի եւ Սպիտակի մթնոլորտը մի կողմ է դրվել, բոլորը մեկ բռունցք են եւ համերաշխություն է տիրում։ Իշխանությունը հաջողվեց պահել այդ մթնոլորտը կամ հաջողվում է պահել։ Դա բնական է, որ այդպես պիտի լինի, որովհետև հենց նույն մենք Լուսավոր Հայաստանը բազմիցս հայտարարել ենք, որ ցանկացած պարագայում եւ երկրին մենք կարող ենք երկրի ներսում համաձայն չլինել, բայց ցանկացած պարագայում երբ կա թշնամի, որը երկրի Հայաստանի հարցեն յուրաքանչյուր որևէ քաղաքացու անվտանգությանը վտանգ է սպառնալու, մենք պետք է պարտավոր ենք միահամուռ լինել, մենք պարտավոր ենք մեր ունեցած ամեն մի լծակ, ամեն մի կապ օգտագործել
Հայաստանի շահերը պաշտպանելու եւ հակառակորդին տիրախավորելու համար, ինչը մենք նաեւ արեցինք, որպես Լուսավոր Հայաստան ցույց տվեցինք այդ ամենը, մեր բոլոր կապերը միջազգային նաեւ օգտագործելով փորձեցինք մեր միջազգային գործընկերներին ներկայացնել, պատմել, ինչ է իրականում տեղի ունեցել, ինչ գործողությունների է դիմել Ադրբեջանը եւ թույլ չտալ, որպեսի խեղաթյուրված որևէ դրվագ, որևէ վարկած ներկայացվի մեր գործընկերներին եւ նաեւ հույս ունենք առաջարկեցինք, որպեսզի նրանք իրենց խորհրդարաններում բարձրացնեն հարցերը, բարձրացնեն Ադրբեջանի խաղաղության վերադառնալու, բանակցության սեղանին վերադառնալու կոչը։ Ինչքանով ստացվեց, ինչքանով կարողացանք, ես կարող եմ պնդել միայն, որ մենք ուժերի ներածի չափով մի բան էլ ավել արեցինք այդ ամենը։ Չնայած կարծես թե դիմադիր ուժերից կային, որ փորձում էին որոշ չափով դեռ շարունակել քաղաքական այսպես պայքարը ներսում, ինչը կարծում եմ նույնպես նորմալ է, բայց քաղաքական ուժ ինքը պիտի որոշի, հա, տվյալ պահին ինքը ինչ է անում, որտեվ այսպես քաղաքական ուժեր կամ, չգիտեմ, քաղաքացիական ակտիվիստներ հայտնվեցին շատ վատ իրավիճակում, երբ նրանց ներկայացնում էին որպես հայաց բանակից փախնող սպաներ, հետո ինչ որտեղ էր նաև որպես ԼԳԹՊ համայնքի ներկայացուցիչ ակտիվիստներ, ադրբեջանական այդպես տարբեր լրատվամիջոցներում, ես կարծում եմ ամեն ինչ պիտի տրամաբանության սահմաններում լինի եւ ցանկացած գործողություն պիտի բխի Հայաստանի շահից։ Մենք միշտ այդպես ենք վարվել եւ կոչ կանեմ բոլոր քաղաքական ուժերին այդպես վարվել, բայց առաջին հերթին հենց իշխանությանը, որովհետեւ շատ հաճախ նույն համավարակի պարագայում, հա, երբ մենք կոչ ենք անում, եկեք միասին զբաղվենք համավարակի լուծումներով, մեկ էլ տեսնում ես, հոպ, ինչ որ գույքահարկի թանկացման նախագիծ է գալիս, հոպ, ինչ որ քաղաքական օրակարգեր են վերվում առ այս սահմանդրական դատարանի խնդիրներ են ստեղծում, այսինքն այդպես չի լինում, չի կարող ընդդիմությունը անընդհատ մեծահոգի գտնվել, սովորաբար դա պիտի լինի ուժեղի եւ մեծի այսպես մենաշնորը, հա, հատկանիշը։ Այստեղ հարցը առաջա, միգուցե ուժեղը եւ մեծը արդեն մենք ենք եւ մենք երբեմն գերագնահատում ենք իշխանության ներկայացուցիչներին, բայց ամենայն դեպս կարող եմ պնդել, որ մենք մեզ ուժեղի եւ մեծի պես ենք պահել այս ողջ ընթացքում։ Դուք խոսեցիք նաեւ Գագիկ Ծառուկյանի եւ ԲՀԿ-ի շուրջ կատարվող իրադարձություններից, ասացիք, որ գործողությունները հիմնականում քաղաքական աստիճան ստանում, օրերս էլ տեղեկացանք, որ Սերգեյ Բագրատյանն է խմբակցությունից դուրս գալու, դիմում ներկայացրել, ինչ որ կապ տեսնում եք այստեղ։ Ես կարծում եմ, խոսքը գնում է ճնշումների մասին եւ ինչպես մենք տեսնում ենք մեր օրինակի վրա, հա, Դավիթ Խաշակյանի դեմ քրեական գործ է հարուցվել։ Ինչ որ մի հիմար բանով վարկածա, որ ինչու ձեր վարորդը օրը 24 ժամ չի աշխատել։ Շատ կներեք, դա իմ վարորդն է եւ նա աշխատում է այնպես, ինչպես ինձ է հարմար եւ որևէ մեկը այդտեղ քիթը խոթելու իրավունք չունի։ Բայց քրեական գործ է հարուցվել, ընդ որում կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչությունն է դրանով զբաղվել, ընդ որում մի քանի ամիս փաստորեն հետևել են Դավիթ Խաշակյանին, որպեսի պարզեն, այ վարորդը 24 ժամ աշխատում է, թե միայն օրինակ տանում է մեքենան վերանորոգելու կամ այլ հանձնարարություններ, որը Դավիթ Խաշակյանը կտա։ Սա նկատի ունենալով ես կարծում եմ, որ նաև ԱՕՑ-ի վերջի փնթի մի քանի հայտարարությունները, որ կարծես թե ադրբեջանական ինչ-որ ֆեյք կազմակերպություն էր հայտնվել, հա, ինչ-որ հարցումներ էր անում, հետո պարզվեց դա սովորական ինչ-որ հարցումներ իրականացնող կազմակերպություն է եւ այլն։ Ես կարծում եմ, ինչ-որ նմանատիպ մի գուցե քաղաքական հետապնդումների շարք նաև իրականացվել է մեր գործընկերների կողմ նկատմամբ Բարգավաճ Հայաստանի։ Գիտենք նաև նա Ռազորաբյանը շատ լուրջ ծիրախավորվեց ինչ-որ շրջանում։ Մի գուցե ոմանք ուղղակի չցանկանալով կամ իրենց խոցելի զգալով այս հարցակումների նկատմամբ որոշեցին լքել դաշտը։ Պարզաբանումները ճիշտ կլինի, կարծում եմ, պարոն Բագրատյանից հարցնել, բայց այն քաղաքական մթնոլորտը, որը ստեղծվել են, քաղաքական հետապնդումները, որոնք սկսվել են ընդդիմության նկատմամբ, ես կարծում եմ դեռ նմանատիպ երևույթներ մենք կտեսնենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մեր զրուցակիցը խորհրդարանի Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգիսյանն էր։ Կհանդիպենք։